Շարունակելով մարզային նկարահանումները, Արմնուրը ռատվականնայս անգամ եղավ Արագածոտնի մարզի աշնագյուղում։ Նկարահանումների ընթացքում փորձեցինք պարզել, թե ինչպես են աշնակցիները հետևում բարետատան որոշումներին եւ ինչ ախտահանիչ միջոցներ են օգտագործում։ Այսի ընթացքում զրուցեցինք նաեւ համայնքի ղեկավար Խաչիկ Տոնոյանի հետ։ Նա մեզ զրույցում վստահեցրեց, որ գյուղում կորոնավիրուսով ոչ մի հիվանդ չկա եւ մեկուսացվածներ նույնպես ամեն ինչ նորմալ է։ Այսի ընթացքում մեր տեսախցիկը ֆիքսել է, որ բնակիչները իրենց առօրյան հիմնականում անցկացնում են անասնապահության գյուղատնտեսությամբ և փայտամշակմամբ զբաղվելով։ Հետևում եք բարետի կոչերին։ Ինչ ախտանիչ միջոցներ եք օգտագործում հեղուկ։ Քաշաձարախ։ Միայն։ Միայն։ Իսկ տանից դուրս գալուց համապատասխան ձևաթղթերով եք դուրս գալիս։ Հա, հա, հա։ Հա, հա, ամեն ինչ։ Ամեն ինչ։ Ոս բաժնում ախտես։ Հեսա ձևաթղթերով։ Ուր եք գնում, ինչքան ժամանակով եք, այ հիմա դուրս եկե։ Տանից։ Հա, ինչի համար եք դուրս եկե։ Խանութ, պետք է մտնեք տուն գնաք։ Խիստ անհրաժեշտության համար։ Անհրաժեշտության դեպքում։ Իսկ պահպանում եք բարետի կոչերը, հետևում եք կանոններին։ Բարետի կոչերը պահպանում ենք դիմագով, թղթով, մեքենայի մեջ էլ մի հոգի։ Բարդատիր չեն։ Խանութում օգտագործում եմ այս անգորոցիկը, ալկոգելի մեկ տեսակ, ալկոգելի երկրորդ տեսակ, սպիրտ, տնական ուղի, քլոր, հա, հաճախորդ դնել են օգտագործում ընդ օգտագործում են հաճախակի, քլոր, բոլոր ախտանիչ միջոցները օգտագործում եք։ Իսկ յուղում նայրի դեպքեր կան հիվանդ գրանցվել են մեկուսացված կամ նման դեպքեր չկա։ Գրանցված հիվանդներ չունենք։ Ձևաթուղթ ունեք։ Այո։ Ցույց կտաք։ Ախանդ անհրաժեշտ անհրաժեշտության համար եք դուրս եկել։ Իսկ պաշտպանում եք հիգենայի կանոնները։ Այո։ Ինչ ախտանիչ միջոցներ եք օգտագործում։ Սպիրտ։Բարձր շնորհակալություն։ Ասեմ սկզբից, որ հետևում ենք բարետատան բոլոր կոչերին, բոլոր ձեռնարկած միջոցառումներին, թե ոնց անենք։ Ինչ սկսվել է այս արտակարգ դրությունը, կազմակերպել ենք խումբ, որը որ մասնակցում է ախտահանման միջոցառումներ են կատարում համայնքապետը անում խանութների տարածքներում, որտեղ որ բաց է։ Եվ բարետատան կոչերից հետո ամենակարևորը նա է, որ չենք հավաքվում շատ մարդկանցով։ Գյուղացիներ իրա համար շատ կարևոր սեզոն է, էսի իրա գյուղատեսական աշխատանքներն են տանում, ավելի շատ, որովհետև շատ մարդիկ արդեն չեն աշխատում, նրանք էլ միացել են այդ գյուղատնտեսական աշխատանքներին, որը որ արդյունալի է։ Այսքանը նորմալ է, հայտնաբերված ոչ մի վիրուսակիր անձ չկա, ոչ մի մեկուսացած անձ չկա, պահպանում ենք բոլոր կանոնները։ Իսկ ինչ նյութերով եք ախտահանում, այն նշեցիք ախտահանիչ խումբ ունեք։ Այո, ախտահանում ենք, ինքը բիո նյութեր է, ձեռք ենք բերել անհատ մարդուց, գնումներով առել ենք, հեղուկ վիճակա, գյուղատեսական այդ սարքավորումներով, սրսկիչ սարքավորումներով ախտահանում ենք բոլոր տարածքները, որտեղ որ մարդիկ են գալիս, խանութները, համայնքապետարանը, այսպես։ Իսկ բնակիչները հաճախ են տանից դուրս գալիս։ Ոչ այդքան։ Նորից կրկնեմ, բոլորը զբաղված են իրենց գյուղատեսական աշխատանքներով, որը որ գյուղի ահագին հեռու է, մոտ 5 կիլոմետր, 10 կիլոմետր նայած տարածքներ։ Սպահվում են այդտեղի աշխատանքներով, մոտ 40 հեկտար արդեն ավելացել է ծառատունք կատարվելով, ծիրանենիներ են ընկել նոր, այսքան։ Իսկ դուրս գալուց անհրաժեշտ ձևաթուղթ ունեն մարդիկ, թե շատ տեղաշարժման թերթիկները հիմնականում գալիս են այստեղ վերցնելու, կարող են իրենք էլ իրենց թերթիկներով գրել, բայց հիմնականում գալիս են այստեղ, այդպես համակապետարանի աշխատողները գալիս ենք, տարեցները չեն գալիս,
Մնացածը գալիս ենք բոլորով, աշխատանքները կատարում ենք։ Ճիշտ է, այդքան շարժը չկա, ինչպես առաջ էր, բայց նորմալ է ամեն ինչ։ Պարկաստը, հուսանք, որ շուտ կվերջանա։ Իսկ հարսանիք, թաղում, բան նման արարողություն է եղել այս ընթացքում գյուղում։ Ընդհանրապես չի եղել, երկու ծնունդ է եղել, երկուսն էլ երեքից երևի 5 հոգի։ Հուղարկավորություն չի եղել, սյո, ուրիշ մեծ առիթներ ընդհանրապես չի եղել։ Առաջիկա զատիկի մեռելոցիներ հայտարարել եմ, հայտարարությամբ հանդես եմ եկել, որ ընդհանրապես տանը ոչ մի գործողություն չի լինելու, գերեզմանոց էլ գնալու են 2-3 հոգի, ինչքան հնարավոր է քիչ խնկարկելու համար։ Հուսանք, որ շուտ կվերջանա, որովհետև մեզ համար կարևոր շրջան է, մենք պետք է հենց մեզ ջուր տան, աշնակցու ամենակարևոր հարցը, որը փշի նման մխվել է մեր ձեռքի մեջ, չեն կարողանում հանել։ 400 հեկտար հողակտոր ունենք, որ մի սանցի չի մշակվում, չի վարվում ջրի պատճառով։ Մեծ հույսեր ունենք, որ այդ հարցը կլուծվի։ Հա, սրս կիշնա, նյութերն ա, վերջացած ամանները, լիքը ներկետնա, շորնա, որը ոչ կարա լինի, կարա չլինի, որտեղ այս ախտանանիշ նյութերը կարա անգամ սնունդին էլ գտնի, ոչ մի վտանգավոր բան չկա։ Ուղղակի պաշտպանում ենք կանոնները, ձեռնոցը, դիմակը, իհարկե նոր պետք է լինի դիմակը։ Տեղ, մեղը չեմ ետում, տներ չեմ մտնում։ Դու գյուղական առօրյա գործերով։ Ես բանը եղել ասի, ստեղ մի քիչ էլի։ Փոսերը լցնում էիք։ Գերեզմանոցը ստեղ ա էլի, ամոթ ա։ Պահպանում եք բոլոր կանոնները։ Հա, սիրտս վիրահատել եմ, դես բան ծխել ա, բանը սխ, թաղար գելու, մենա քայլում եմ։ Հետևում եք այս պարետատան կոչերին։ Հա, բամոց։ Հաջախ եք տնից դուրս գալիս։ Մենակ այգիներում։ Ուրիշ ոչ մի տեղ։ Չէ, մեկ էլ պեպան է, Գազպրոմի աշխատող է։ Իսկ հետևում եք ինչ ախտանիշ միջոցներ եք օգտագործում։ Անպայման։ Ինչ օրինակ, ինչ հեղուկներ։ Ինչ որ օղի, սպիր։ Չէ, դա պետք է դել։ Հա։ Լավ, հաջողություն։ Հաջողություն։ Գերեզմանոց մաքրեմ։ Ինչքան ժամանակով։ Ինչքան ժամանակով բրցալ եմ, քիչ ժամ, մի քիչ նայեմ, օղորմի տամ։ Իսկ հետևում եք պարետատան աշխատանքներին, կոչերին։ Գյուղում դες չի եղում, բայց գյուղի համեմատ նորմալ է, հետևում եք։ Իսկ ախտահանից ինչ բաներ եք օգտագործում, նյութեր։ Օղ ենք լցնում տան մեջ զիգներով։ Հայդ աշխատանք, ես սեղանը մեկի չպան էր, էլի, կանդված էր, բան տրեցինք սիրուն ձևով ավելի լավ սարքիք վերան, լավ նայվի, կոջերով տրին հավակինք, Բոլորը ձեռքի աշխատանք է երևում։ Բոլորը ձեռքի աշխատանք է, հա, տանջան չարչարանք է, բայց ինքս սիրում բանք ստացի, ընդ է ներսում պատրաստիկան է։ Պատրաստի արդեն վիճակում, հա։ Հա, դա կոպան, կոջեր, ճյուղերի կոջեր, կդրիլինք չապերով, դրինք հավակելինք, հետո բանը գնինք, հաղթեցում է գնինք, հետո լակելինք, ստացել եմ այդ գերեցիկ ձեռքի աշխատանք։ Ուսես տես մեկ ամբողջ է ձեռքի աշխատանք հետո։ Այս ձեռքի աշխատանքն է, այս ժամացույցն է, այս էլ ձեռքի աշխատանքն է։ Անական է, քնում այս ժամ եկա, մյուսը ներսորն է ցույցի տա։ Այս է։ Այս է, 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 այ
İlerden bir bak, eser armağan derim, paneli armağan derim. En pişi armağan derim, böyle bir puş ele gana. Eden armağan derim, ama mi armağan, ama mi? Çok mehat bat gede, böyle çok nimal kedli. Hobi bireyle besle hobi dağınlar nöyün paneli. Buradan çıkan gelin hanımın viratun aset günümle zamanı mesela avtosa hanımın viratun nori çetem galis. Gyoğis durs çe galis. Voç mi depkum mega mi amis. Bon taselin es koronavirüsü manavan mer tarikne tarike çi. Esk higieniyayi inç heruknel inç miçosne. Eta inç khmiş kases oktagordum enk svum enk lvasvum enk voç mi bani het çenk şepvum. Կանից էլ դուրս չեն գալիս, հա, դիստանցիայով։ Այնի հորող փորս, թորնա չեմ էլ մոդենում իրա։ Այո, աշխատում եմ, քանի որ հաճախ, բայց պաշտպանված։ Հետևում եք պարետի կոչերին։ Այո, պարտադիր, անպայման։ Իսկ ինչ հեղուկներ եք տան օգտագործում։ Ամեն ինչ, քլորամին, ժանվել, ալկոգել, սպիրտ, 90%-անով։ Ջրերն եմ, ջրի աշխատողն եմ։ Հա, ջրերի վրա եք աշխատում։ Իսկ հետևում եք պարետի կոչերին այս վիրուսների հետ կապված։ Ինչ ձև եք պաշտպանվում։ Դիմակով, ձեռնոցներով։ Ինչ հեղուկներ օգտագործում եք։ Հեղուկ։ Իսկ ձևաթուղթ ունեք, որ դուրս եկեք համապատասխան ձևաթուղթ։ Չի, ինչ ունեմ։ Իսկ անձնագիր։ Անձնագիր տուն։ Տան գործերով, տնային տնտես։ Հետևում եք այս պարետային կոչերին, այս վիրուսներից ո՞նց եք պաշտպանվում։ Այո, պաշտպանվում ենք, ո՞նց ասել են, այնենց էլ պաշտպանվում ենք։ Հաճախ եք տնից դուրս գալիս։ Դե, գործի առիթով, գործի առիթով, անասն թողնելա, գյուղացի մարդին, բոստան գնալը և այլը։ Իսկ հեղուկներ օգտագործում եք պաշտպանիչ, լվացում եք հաճախակ։ Այո, այո, այո։ Գյուղական կյանք, առավոտ շուտ, էլ մենք անասուների հետ, տան, գործին, երեխեքին, այդ առօրյան ինչ պետի, դադյական գործ էր։ Իսկ այս վիրուսներից ո՞նց եք պաշտպանվում, հետևում եք այս պարետային կոչերին։ Անպայման, ինչ ձևով եք պաշտպանվում։ Գյուղական կյանքում ինչ ձևով պետի պաշտպանվեք, մեր նման, դրից դուրս չեն գալիս, այս մեր հայատով, մեր երեխեքի հետ հորների տան մեջ։ Ինչով։ Ինչով եք լվացում։ Ալկոգել չեք օգտագործում։ Աշխատանքի տեղ գնամ գա։ Որտե՞ղ եք աշխատում։ Բուժքույրն եմ գյուղի։ Հա, իսկ գյուղում որպես բուժքույր ինչ իրավիճակա, ինչպես են ասկացնում։ Հանգիստ, խաղաղ, ամեն մեկը կատարում է իր պարտականությունները, պաշտպանվում է։ Հետևում են պարետի կոչերին։ Այո, այո, ոչ մի խնդիր չկա առայժմս։ Դեպքեր չեն գրանցվել։ Շատ լավ է, այո։ Իսկ համապատասխան ախտանիշ միջոցները օգտագործում են։ Այո, բոլորն ունեն իրենց տանում, հետ որ շփվում են, բոլորը ունեն։ Խաղուտ նոր է դա, բանապետք։ Էլ գվարգանա։ Չէ, չէ։ Հաճախ եք տանից դուրս գալիս։ Ամիսներ։ Ինչ աշխատանք եք կատարում, այ տեսնում ենք տեխնիկան։ Հիվանդտեսական աշխատանքներ, վարուցանք, յուղի մեջ այլ գործեր։ Իսկ հետևում եք պարետի կոչերին, պաշտպանվում եք այս վիրուսներից։ Ասում եմ ամիս մեկ եմ տնից դուրս գալիս։
Հիմա եկել եք խանութ գնաք դու։ Դե դիմակ չեմ գրում, հենց նոր եմ լողացի, դուրս եկեք, գործ է անում այգում։ Իսկ տանը բոլոր այդ բաները պաշտպանում են կանոնները։ Հիգենիկ, բոլոր ախտանիշ միջոցներ։ Բոլոր, առանց բացառության։ Իսկ շուշուտ եք դուրս գալիս տնից։ Ինչքան ժամանակով եք հիմա դուրս եկել։ Հիմա եկել եմ սիգարետ գնել։ Սարտակարծության օրերին աշնակցին գյուղացին զբաղվի հողով։ Գյուղատնտեսական աշխատանքներ եք կատարում։ Իսկ այս վիրուսներից ինչպես եք պաշտպանվում։ Նորմալ։ Օգտագործում եք ախտանիշ միջոցներ։ Տանը դրսում։ Այո, դրսում եք տանը։ Հետևում եք պարետի կոչերին։ Այո։ Ինչքան ժամանակով եք հիմա եկել խանութ օրինակ։ Դե ես եկել եմ ամեն 10 րոպե, 10 րոպեից 5 րոպե։ Որել այդ ամբավյուս արեմ այդ ամդուր։ Մենակ այդ նպատակով եք դուրս եկել ուրիշ։ Հա դրամալի։ Գյուղից դուրս չեք գալիս։ Չէ։ Հետևում եք պարետի կոչերին։ Լրիվ։ Ինչպես եք պաշտպանում, ինչ ախտանիշ հեղուկներ եք օգտագործում։ Լոկեն լեգրավացվում է։ Ինչ անում եմ դրանց հետը բարդար լեգրավացվում։ Հետևում եք ակտիվ պարետի կոչերին։ Այո, տեղը տեղին։ Պարետի հրանգները կատարում ենք, որտեղ գյուղանդեսական աշխատանքները չի պետք որ խանգարի։ Չէ՞։ Այո։ Գործում եմ այնտեղ, էլի։ Հիմա ծառատում ենք անում, այն էլ ոչ թե տան համար, անում ենք ճանապարհի գեղեցկացնելու, համայնքի ճանապարհն եմ գեղեցկացնում։ Այդքան բան։ Իսկ հաճախ եք տնից դուրս գալիս, թե մենակ այսօր էս ծառերը։ Դե հաճախ, ոնց սկսել է կորոնավիրուսի հետ կապված այդ միջոցառումը, տանը բոլոր հրանգները կատարում ենք, ինչպես նախատեսված առողջապահական համակարգի կողմից հանձնարարված այդ միջոցառմանը։ Առավոտը դուրս եմ գալիս ծառատունգի, մինչև հուշ երեկոյան վերադառնում եմ։